Fortnite-ը եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես լորում արսպետարանում աշխատանքային շաբաթը, ինչպես միշտ սկսվել է աշխատանքային խորհրդակցությամբ, շաբաթվա օրակարգը, Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Լոռու մարզի փրկարական վարչության պետի տեղակալիչն ժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանը տեղեկատվություններ կայացրեց նախորդ շաբաթվա ընթացքում մարզի տարածքում գրանցված 15 արտակարգ դեպքի վերաբերյալ, որոնցից 5-ը հրդեհային, 2-ը ճանապարհատրանսպորտային պատահարի, 3-ը կենցաղային բնույթի, 3-ը թունավորման և 2-ը հոտի վրա գայլերի հարձակման։ Տեղական եկամուտների հավաքագրման զրոական ցուցանիշներ մինչև ամսի 20-ը ցույց են տվել 5 համայնքներ, իսկ հողի հարկի գծով 23 համայնքներ։ Իսկ ահա ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաշ Պապոյանը, խոսելով սեփական եկամուտների կատարողականի մասին, նշեց, որ տվյալ ժամանակահատվածում սեփական եկամուտների հավաքագրումը պլանի դիմաց կազմել է 45%։ Մարզպետը խստորեն հանձնարարեց անհատապես աշխատել թերացող համայնքների հետ։ Մեզ մնացել է 1 աշխատանքային շաբաթ ընդհանրապես։ Թվերը դուք ինքներդ լսեցիք, որ այդքան է բարվում վիճակը, չէ՞, եւ ես մեկ շաբաթ ընթացքում ամեն ինչ անելու ենք, որ մենք ոչ միայն նախորդ տարվա ցուցանիշը գերազանցենք, այլ նաեւ այդ բացթողած գումարները բերենք ու լրացնենք։ Օրակարգային հաջորդ հարց ամառային զորակոչի կազմակերպչական աշխատանքների վերաբերյալ զեկույցներ, որը ներկայացրեց Մարզպետարանի զորահավաքային նախապատրաստության բաժնի պետ Սպարտակ Ղուբաթյանը, նշելով, որ ընթացիկ աշխատանքները կատարվում են պատշաճ կարգով։ Հրակարգային հարցերից մեկն էլ վերաբերում էր հայ ջրմուխկոյուղու և լորի ջրմուխկոյուղու սպասարկման տարածքի համայնքներին պատկանող գույքի հանձմանը։ Վարչության պետը տեղեկացրեց, որ 34 համայնք արդեն իսկ պատշաճ ընթացակարգով գույքի հանձնում է կատարել, մյուսները ընթացքի մեջ են։ Գյուղատնտեսության բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը ներկայացրեց նախորդ շաբաթ Հայաստանի Հանրապետության գյուղնախարար Սերգո Կարապետյանի լուրում մարզ կատարած այդ հիմարամասները։ Մարզպետը ներկաներին տեղեկացրեց, որ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի այցի ժամանակ Հասանի ռեկտորը գյուղնախարին և մարզպետին խոստացել է մարզի համայնքներին 2 տարի հողի հետազոտության անվճար ծառայություններ մատուցել։ Արթուր Նալբանդյանը Գրիգոր Հակոբյանին հանձնարարեց այս մասին երազակել համայնքների ղեկավարներին։ Գյուղատնտեսության համար հողի անալիզը դա իստում է համար առաջի աշխատանքն է, որ պետք է հող օգտագործողը կատարի։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանն էլ տեղեկացրեց, որ լոռի ՊԿ համագործակցության շրջանակներում դպրոցականների հերթական խմբի այցը Ֆրանսիա ավարտվել է, այս անգամ պատվիրակությունը Սպիտակ քաղաքից էր։ Արթուր Ալբանդյանը նշեց, որ գլխավորն այն է, որ Ֆրանսիայից են դպրոցականներ մարզի բոլոր տարածաշրջաններից։ Մարզպետի օգնական Արման Սարգսյանը ներկաներին իրազեկեց, որ մարզպետի խնդրանքով մի բարերար բնակարան է գնել Վանաձորի զոհված ինծարայող Կարեն Դավթյանի ընտանիքի համար, որտեղ 2 անչափահաս երեխաներ են մեծանում։ Խորհրդակցության օրակարգային վերջին հարցն առնչվում էր ֆինանսական խնայողությունների և պետական ծառայողական մեքենաների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարականին, ըստ որի լորում ասպետանին ծառայում են ընդամենը 6 մեքենա, իսկ խնայողություններ կատարվում են բոլոր բնակավարներում, քննարկվեցին մի շարք այլ հարցեր, եղան առաջարկություններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզից Արցախ մեկնած կամավորները վերադարձել են, սա Արցախ մեկնած վերջին խումբն է, նրանց ևս դիմավորել են հանդիսավոր կարգով։ Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորի Արևելյան մուտքի մոտ դիմավորեցին Արցախ մեկնած կամավորների վերջին խմբին։ Վերջինս մոտ 1 ամիս ինչ գտնվում էին Ղարաբաղում և ժամկետային զինծառայողների հետ հսկում հայրենիքի սամանները։ Կամավորներին քաղաքի մուտքի մոտ աղոհացով և զուռնադեհոլով դիմավորեցին կամավորների հարազատները, ընկերները, ԵԿՄ անդամները, ինչպես նաև պարզապես ցանկացողներ։ Կամավորները վերադարձել են, բայց ամեն րոպե պատրաստ են ետ վերադառնալու սահման և ժամկետային զինծառայողների հետ պաշտպանելու հայրենիքի սահմանները։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Ինչպես անցավ թանգարանների գիշերը մարզկենտրոն Վանաձորում, այս տարի էլ միջոցառումների պակաս չի եղել, մի քանիսին անդրադառնում է Հերմինե Յավրյանը։ Թանգարանները
և մշակութային լանդշաֆտները տարվակարգախոսին համահունչ թանգարանների գիշեր միջոցառումները Վանաձորում մեկնարկեցին բաց երկնքի տակ։ Միանշանակ թանգարանները Հայաստան երկրում, հատկապես լորվա աշխարում բաց երկնքի տակ է։ Կավլիցի հիմա մենք ապրում ենք մի շրջան, որտեղ գարուն է, սիրուն, գարդանային այս հրաշք օրը մենք կարողանում ենք գեղեցիկ միջոցառում կայացնել և այսօր խորհուրդը մշակութային լանդշաֆտեր վերտարությամբ է և միանշանակ այսօր, եթե դուք նկատեցիք, մեր աշխատանքները տարվեց այգու մեջ, Խնձորի այգում, Ստեփան Զորյանի Խնձորի այգում։ Ստեփան Զորյանի տուն-թանգարանի բակում հայրենասիրական երգու պար, ազգային երաժշտություն ու բանաստեղծական տողեր էին հնչում, բայց նախ օրվա մյուս խորհրդի մասին խոսեց բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Թերեզա Շահվերդյանը։ Օրը համընկնում էր լուսահոգի բանաստեղծ Հրաչյա Սարուխանի մահվան 40-րդ օրվա հետ։ Ուստի ընթերցված ստեղծագործությունները պատկանելու էին Սարուխանի ու Զորյանի գրչին, ոչ միայն անմար պահելու նրանց հիշատակը, այլ նաև աջող սերնդին դաստիարակելու նրանց թողած հարուստ ժառանգությամբ։ Չենք մտածում այն մասին, թե Հրաչյա Սարուխանը մեզ հետ չի, միշտ էլ նա կարող է մնալ, ինչպես այդ տեսնում եք, ասում ենք Հովհաննես Թումանյան, Հրան Մաթևոսյան, Ստեփան Զորյան, այո, Հրան և Հրաչյա Սարուխան։ Գնայ այստեղ կանած երիտասարդ սերունդը, այստեղից գնալով առաջին հերթին իրեն ձեռքը վերցնեն Ստեփան Զորյանի ստեղծագործությունները, որ մյուս տարի իրենք իրենին թե ինչի համար են եկել, ում համար են եկել և ինչ դասեր են քաղել Ստեփան Զորյանից։ Զորյանի Խնձորի այգում նաև լուսանկարչական ցուցահանդեսեր ներկայացված էին Գերմանավաքյանի տեսողական պոեզիա գրքի լուսանկարները, թվով 15 աշխատանք։ Զուգահեռաբար Զորյանի հայոց բերդը խորագրի ներքո ստեղծագործում էին Վահան Շահբազյանն ու իր սաները։ Միջոցառումը շարունակվեց մինչ ուշ 3 օր։ Երաժշտական կատարումներով հանդես եկան քաղաքի մշակույթի տների սաները, երկի պարի համույթներ ու անհատ կատարողներ, ասմունքեցին, բեմադրվեցին Թումանյանի հեքիաթներն ու գրական այլ ստեղծագործություններ։ Նրանք բոլորը սիրով իրենց աշխատանքները ներկայացրին, թվում է, թե տարվա կտրվածքով մի տեսակ գնում ենք դեպի ավարտական շրջան և այս ավարտական շրջանը ես կարծում եմ, որ նաև սա ինչ-որտեղ այս պատասխանատվության նաև քննություն էր։ Թանգարանային գիշերվան նվիրված միջոցառումներ տեղի ունեցան նաև Վանաձորի կերպարվեստի թանգարանում, նախ հանրային ազգագրական պարուսուցում, ապա ժողովրդական երգերի ուսուցում։ Կերպարվեստի թանգարանը փոքրիկ հաճախորդների համար էլ նախատեսել էր մուլտֆիլմի ցուցադրություն, իսկ ավելի ուշ վարպետության դասեր բոլոր ցանկացողների համար ու Արամ Կաչյանի անհատական ցուցահանդեսի բացումը։ Ուշ երեկոյան միջոցառումներն ուղեկցվեցին լուսային ու երաժշտական էֆեկտներով։ Տերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Հերթադեղոսյան, Մոլորա։ Հիմա հանրապետական երիտասարդների հերթական նախաձեռնության մասին։ Միշտ պատրաստ օգնել և աջակցել մեր հայրենակիցներին, հենց այս նպատակով Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզի երիտասարդ կուսակցականները մասնակից եղան հերթական ամնատվական ակցիային։ Նշենք, որ երիտասարդ հանրապետականները նմանատիպ նախաձեռնությամբ հանդես են գալիս տարվա մեջ մի քանի անգամ։ Տարվա մեջ մի քանի անգամ ունենում են նման նախաձեռնություն։ Շատ կարևոր է, որ մեր երիտասարդները գիտակցում են այրունատվության անհրաժեշտությունը, ամեն անգամ ցանկանում ենք այնպես անել, որ մեր այրյան կայանը չունենա պաշարների խնդիր, մշտապես բավարարված լինի մեր այրյան կայանի պաշարները։ Սկոն և պատրաստ լինել ցանկացած փորձության երիտասարդների, այս ակցիայի նպատակն էր Լոռու մարզի այրյան կայանի համալրմանը նպաստել, և որ ամենակարևորն է նաև յուրաքանչյուրը գիտակցելով ակցիայի կարևորությունը և պատասխանատվության մեծ զգացումով մասնակից եղավ նախաձեռնությանը։ Մեծ կարևորություն ունի, քանզի մեր արյունով կարող ենք ինչ-որ մեկի կյանքը փրկել կամ ինչ-որ մեկին օգուտ տալ, դրա համար այս անգամ էլ Վանաձորի երիտասարդները հավաքվեցին և որոշեցինք մեր արյունը հանձնել և դրանով մեր օգնությունը ցուցաբերել մեր համակարգացիներին և հայրենակիցներին։
Ավնատվությունը չափազանց կարևոր է, քանի որ միշտ չէ, որ հանրապետությունում առկայարյան պաշարները բավարարում են եղած պահանջարկը։ Ուստի անհատույց կամավոր դոնորների թվի ավելացումը կլրացնի արյան պաշարները և կօգնի փրկելու կյանքեր։ Երիտասարդ հանրապետականների ակցիան շարունակական է։ Անետ Կապետյան, Հալետ Պապանյան, Մոլորակ։ Հայաստանի Հանրապետության տարածքին է մոտենում հերթական ցիկլոնը, մինչև մայիսի 28-ը ներառյալ սպասվում են տեղումներ։ Իսկ հիմա տեսանյութ, այնինչ արձանագրել է մեր տեսախցիկը ժամեր առաջ։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Երկու օրվա ընթացքում մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 9:11 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Կներկայացնենք ինչ դեպքեր են գրանցվել և քանի հեռուստազանգ է ստացել ճգնաժամային կառավարման կենտրոնը։ Մայիսի 22-ին և 23-ին ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտավորապես 150 հեռախոսազանգ։ Սպասարկված դեպքերի ընդհանուր քանակը 3 է։ Առաջին դեպքը ճանապարհատրանսպորտային պատահար էր Գյումրի Սպիտակ ավտոճանապարհի 22-րդ կիլոմետրում, բարեբախտաբար տուժածներ չեն եղել։ Մնացյալ երկու դեպքերը գրանցվել են այսօր, մեկը Թումանյանի տարածաշրջանի Ալավերդի քաղաքում կենցաղային կանչի հազանգ էր, մյուսի սպասարկումը ավարտվեց հենց նոր, դեպքը տեղի ունեցել ուժեղ քամու հետևանքով, տապալվել էին ծառեր և էլեկտրական սյուներ, հրշեջ բրկարարներ իրականացրել են համապատասխան գործողություններ, ճանապարհը դարձել է երթևեկելի, դեպքը գրանցվել էր Սպիտակ քաղաքում։ Լավ, առաջիկայում ինչպիսի եղանակ է լինելու։ Առաջիկա 3 օրերի ընթացքում կրկին սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում 15-20 մետր վարկյան արագությամբ, վաղը ջերմաստիճանի անկում է սպասվում 2-3 աստիճանով, իսկ մայիսի 26-ին ջերմաստիճանը նույնքան կբարձրանա, պահպանվում է դեռևս կարկուտի տեղալու հավանականությունը։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Անի Հարությունյանը, 9:11 օրագրի համար այսօր այսքանը։ Մարզական մեկ լուժ Վանաձորում անցկացվել է ազատ ոճի իմ շամարտի միջազգային 33-րդ առաջնությունը, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մայիսի 20-ից 22-ը Վանաձորում անցկացվեց պատանիների ազատ ոճի ըմբշամարտի միջազգային 33-րդ մրցաշարը նվիրված Մարշալ Բաղրամյանի հիշատակին։ Մրցաշարը մեկնարկել է 1983 թվականից։ Անցկացման առաջին տարիներին հաղթող մարզիկները ստանում էին սպորտի վարպետի կոչում։ Ներկայումս հաղթող մարզիկներին կոչումներ չեն շնորհվում։ Անցկացման նպատակն է ոգևորել մարզիկներին և նախապատրաստել Եվրոպայի առաջնությանը։ 2008 թվականից մրցաշարն անցկացվում է Վանաձորի Հայաստան մարզահամալիրում։ Գլխավոր մրցավար Լյովա Վարդանյանը կարևորեց ամենամյա մրցաշարը, որը նպաստում է մարզիկների և մարզիչների փորձի փոխանակմանը։ Որպեսզի մեր տղաները շփվեն, նրանցից փորձի փոխանակում լինի, մեր մարզիչներն էլ ինչու՞ չէ, նրանցից սովորեն, որ ավելի զարգացնենք ազատ ոճի ըմբշամարտը։ 16-ից 18 տարեկան պատանիները 42-ից մինչև 100 կիլոգրամ քաշային կարգերում պայքարեցին առաջին տեղի համար։ Բացի 100 հայ մարզիկից մրցաշարին մասնակցում են նաև 30 մարզիկ Վրաստանից և 9 Ռուսաստանից։ Մասնակցելու են նաև Իրանի Իսլամական Հանրապետության թիմը, սակայն փաստաթղթային խնդիրների պատճառով չկարողացան ներկա գտնվել մրցաշարին։ Իրանին սպասում էինք, Իրանը փաստաթղթերի համար չհասցրեց ներկա գտնվել մրցումներին։ Հաղթողները պարգևատրում են հավաստագրերով, Մարշալ Բաղրամյանի մեդալներով։
Հայաստանի Մշամարտի Ֆեդերացիայի փոխնախագահ Հրանտ Ենոքյանը նշեց, որ մրցաշարը լավ հնարավորություն է պատրաստվելու Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններին։ Մրցումների ընթացքում մարզիչները կկարողանան շտկել մարզիկների սխալները եւ ավելի լավ պատրաստել առաջիկա առաջնություններին։ Հիմնականում միջոցառումը լավ ստարտ է հետագայում Եվրոպայի աշխարհի առաջնություններին մասնակցելու կապակցությամբ, մանավանդ որ բոլոր ուժեղագույններն են մասնակցում եւ արդ երկրի ներկայացուցիչները։ Մրցաշարի անցկացումը համընկել է նաև Վանաձորի Հայաստան մարզահամալիրի տնօրեն, սպորտի վաստակավոր վարպետ Ռուդոլֆ Խաչիկյանի 70-ամյակի հետ։ Վերջինիս սպորտի և երիտասարդության հարցերով նախարարության Օլիմպիական կոմիտեի, Ըմբշամարտի ֆեդերացիայի, Հայաստան մարզական միության կողմից հանձնեցին հուշանվերներ և պարգևներ։ Լոռուփող մարզպետ Տիգրան Բադոյանը մարզպետ Արթուր Ալբանդյանի կողմից շնորհավորագիր և նվեր հանձնեց Ռուդոլֆ Խաչիկյանին ծննդյան 70-ամյակի կապակցությամբ։ Ինչպես նաև մարզպետի կողմից հատուկ մրցանակ շնորհվեց Լորեցի մարզի Կարեն Նասիբյանին, ով մրցաշարում 42 կիլոգրամ քաշային կարգում գրավեց արծաթե մեդալ։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի անունից հատուկ մրցանակ ենք հանձնել, եզրափակիչ փուլ անցած Լորեցի երիտասարդ ըմբիշին, որը զբաղեցրեց եզրափակիչից հետո պատվավոր երկրորդ մրցանակային տեղը։ Մենք շնորհավորական ուրեմն նամակը և հատուկ ուշանվերը հանձնել ենք նաև մեր Լորեցի մարզիկին։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի կողմից ևս շնորհավորագիր և նվեր հանձնվեց Ռուդոլֆ Խաչիկյանին։ Քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը նշեց, որ վերջին 8 տարվա ընթացքում վանաձորցիներին ոգեշնչում է նմանատիպ մրցաշարը հյուրընկալել սեփական հարկի տակ։ Ոգեշնչում է կարծես մեզ վանաձորցի մարզիկներին, ավելի նպատակային է դարձնում իրենց մարզումները, ուրեմն փորձի ձեռք բերում է հիմնականում, փորձի ձեռք բերում և աշխատում են, ասենք, բաց թողած սխալների հիման վրա ավելի բարձրացնել իրենց սպորտային վարպետությունը։ Հավաքականների մարզիչները բարձր գնահատեցին մրցաշարի անցկացումը։ Վերջինս նշեցին, որ մարզիկների համար նմանատիպ մրցաշարերը լավ հնարավորություն է փորձի փոխանակման համար։ Հայաստանի ազատ ըմբշամարտի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Արայիկ Բաղդադյանը նշեց, որ հայ մարզիկները ֆիզիկապես լավ են պատրաստված։ Կարելի ասել, այս երիտասարդ մարզիկների համար Եվրոպայի առաջնությունից առաջ փորձամրցում է իրենց համար, որը իր մեծ նպատակը ունի Եվրոպայի առաջնության համար, որպեսզի ավելի լավ որակները դրսևորեն իրենց աշխատանքի, իսկ սխալներ ունեն դրանց վրա մարզիչներն աշխատեն։ Ռուսաստանի հավաքականի մարզիչ Ալա Զոկովը նշեց, որ այս մրցաշարին մասնակցում են առաջին անգամ, բայց Հայաստանում անցկացվող մյուս մրցաշարային հաճախակի են մասնակցում։ Մեր թիմում ընդգրկված են Հյուսիսային Օսեթիայի հանրապետության չեմպիոններ, Ռուսաստանի առաջնության մրցանակակիրներ, և Հայաստանի և Վրաստանի մարզիկները ուժեղ էին, դրա համար պայքարադժվար էր։ Արդեն երկրորդ անգամ մրցաշարին մասնակցող Վրաստանի հավաքականի մարզիչ Տենդիս Գիգապիցեն նշեց, որ մրցումների ընթացքում մարզիկները գրավեցին 6 մեդալ, ինչը վատ հաջողություն չէ։ Այս մրցաշարը խթան է հանդիսանում, որպեսի պայքարեն, որպեսի հասնեն հաջողությունների։ Այս մրցաշարում լավ հանդես եկած պատանի հայ մարզիկները կմեկնեն Շվեդիա մասնակցելու Եվրոպայի առաջնությանը, իսկ արդեն սեպտեմբերին Վրաստանում կպայքարեն աշխարհի չեմպիոնի կոչման համար։ Հաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, լուրերին հետևեք Մոլորակի դիտակետից և մնացեք մեզ հետ։